Ուխտագնացության հիմքում միասնականության գաղափարն է։ Հայ եկեղեցու համաշխարհային երիտասարդաց միավորման կենտրոնական գրասենյակի ճանաչենք մեր եկեղեցին ծրագրի հերթական ուխտագնացությունը դեպի ապարաներ։ Երիտասարդներին ուղեկցում էր ՀՀՄ նորանշանակ հոգևոր պատասխանատու Սիփան Ավեղագևորքյանը։ Ուխտագնացությունների նպատակն է մեր հարաբերությունների շտկումը ասու և մեր նմանների, մեր ընկերների նկատմամբ։ Եթե մենք ձախողել ենք մեր հարաբերությունը մեր ընկերոջ նկատմամբ, վստահաբար տանուլ կտանք նաև ասու հետ մեր հարաբերությունը։ Ուրեմն ուխտագնացությունը այն հոգևոր ապրումի պահն է, դաշինքի վերականգնում է ասու հետ, որը հավատացյալը միշտ պետք է կատարիր կյանքի ընթացքում։ Այդ օրը հայ առաքելական եկեղեցին նշում էր Տիրամորը նվիրված 7 տոներից մեկը՝ Սուրբ Աստվածածնի, Գոտու, Գյուտի տոնը։ Ուխտավորները ապարանի Սուրբ Խաչ եկեղեցու մասնակցեցին տոնական պատարագին, որը մատուցեց Սիփան Աբեղան։ Քրիստոսի եկեղեցին թե սրբերի մասունքների, թե նրանց գործածած որոշ իրերի հանդեպ ունեցել է և այսօր էլ ունի յուրահատուկ վերաբերմունք։ Աստվածաշունչը և եկեղեցական կյանքի փորձառությունը փաստում են, որ ամենակարող Աստված իր զորությունը նաև այդ առարկաների միջոցով է արտահայտել։ Սա արդեն երրորդ ուխտագնացությունն է, որին որ մասնակցում եմ, և ցկում եմ, որ ամեն անգամ կա կարիքը նորոգելու ուխտը և մեր հավատը ամրացնելու հենց ուխտագնացությունների միջոցով։ Միացել է լեզվի կենտրոն, էթիկայի դպրոցի ներկայացնելն են ներգրավված, համահայկական բանակշարժման մասնակիցներն են, տարբեր պետական ու հասարակական կառույցների աշխատակիցներ, որոնք իրենց մասնակցումն են բերել, ու դեռ առիթ են ունենալու տեղի երիտասարդների հետ հանդիպում ունենալ, քննարկում, հոգևոր զրույց։ Պատարագի ավարտին ուխտավորները եղան Սիրո աղբյուրի մոտ, որից հետո ճանապարհվեցին Մուղնիի Սուրբ Գևորգ վանք։ Լիանա Չիչակյան, Մեսրոպ Ավետիսյան, եկեղեցական կյանք։